Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն Սրբազան հայր, իհարկե հոգևոր քարոզի դրամաբանական ավարտը ես չէ, որ պիտի տամ, որովհետև այն մտքերը, այն գաղափարները, այն եզրաբանությունը, որով ելույթ ունեցավ Սրբազան հայրը, կարծում եմ ամբողջական էր և անթերի։ Ես այստեղ իմ խոսքը չեմ եզրափակելու քաղաքագիտական, աշխարհակաղակական վերլուծություններով, դրա համար հատուկ ամբիոններ կան ABC Media-ի վերջո, որտեղ այդ ամեն ինչի մասին խոսում եմ, պարզապես իմ հարազատները, թաղակիցները, այսպես ասեմ, պարբերաբար, որ հանդիպում են, հարցեր են տալիս, ինչ է լինելու վերջը։ Սա կարծում եմ ոչ միայն Դավթաշենցիների, այլև ամբողջ Հայաստանում մեր հայրենակիցներին է ուզում այդ հարցը, ինչ է լինելու վերջը։ Հիմա ես կարող եմ ասել որպես մարդ, որ այս հայադավ ռեժիմի զոհն է, խոշտանգման զոհը։ Իդեպ, ես առողջ եմ, կազդուրված եմ, ոգիս մարտական, ավելի բարձր և ավելի տրամադրված։ Այնպես որ մեզ ոչ մի բան չի վախեցնի և ոչ մի բան չի կանգնեցնի մեզ։ Ասեմ վերջին ինչ է լինելու, երբ մենք իրար հանդիպում ենք, տեսնում ենք յովուտ, Բաքում, ամենատրիվիալ, պարզ, սովորական հարցը, որ իրար տալիս ենք, ասում ենք ո՞նց ես։ Նկատել եք, որ նույնիսկ եթե ձևական օրեն մենք իրար ասում ենք լավ ենք, այնքան ցածում կա մեր մեջ այդ լավ բառի տակ, որովհետև մեր կյանքն է վերածվել դժոխքի, որովհետև մեր հայրենիքն է վտանգի տակ։ Բոլոր նրանք, ովքեր հետևում են, թե աշխարհում ինչ է տեղի ունեն և տարածաշրջանում ինչ է տեղի ունենում, Վարդյանը Վարդյանի իրադարձություններ են փոխվում։ Հիմա մի օրինակ եմ ուզում տալ ձեզ և հետո ասեմ, թե ինչ է լինելու մեզ է, էլ եմ ասում, քաղաքագիտական վերլուծության դաշտի չեմ վերացել։ Մերձավոր արևելյան մի երկիր կա, որտեղ քաղաքականապես զինված առումով, տեխնոլոգիական առումով, տնտեսական առումով, ֆինանսական առումով, սրբազան շարժումից 100 հազարապատիկ ավելի ռեսուրսներ ունեցող կառույցները, կազմակերպությունները այսօր չեն կարողանում խնդիր լուծել։ Հաճախ մենք սրբազան հորը, սրբազան այս ներողամիտ կլինեք իհարկե, այս օրինակը պիտի բերեմ, 30 տարի իր կյանքը հոգևորին և հոգևոր Հայաստանին նվիրած մարդուց, մենք ակնկալում ենք արմատական այնպիսի քայլեր, որոնք ենթադրում են արյուն։ Հայաստանում ասել են, կա 2 արյունարբու ընդամենը, որը իշխանությունը նվաճել է արյան գնով և արյան ծարավ է։ Մեկը Նայիրի Հունանյան, երկրորդը Նիկոլ Փաշինյան։ Բագրատ Սրբազանը չի կարող լինել երրորդը և արյան գնով նվաճել իշխանություն։ Սա ուզում եմ մենք մեր մտքում դաջենք, որովհետև մենք հայի արյուն տենչացող չենք։ Այս շարժման ամբողջ գաղափարախոսությունը ճշմարտության հաղթանակի վրա է և մեր զոհված տղաների արյունը և խոնարհված եռագույնը գետնին չթողնելն է։ Դրա համար պիտի պարզապես մենք գիտակցենք իմ հայրենակիցներ, իմ հարազատներ, ճշմարտության համար մեր տարած պայքարը, հայրենիքի համար մեր տարած պայքարը ժամկետներով չենք սահմանափակում։ Հայրենիք կորցրած, ես հայրենիք կորցրած մարդ եմ, ես մշեցի եմ արմատներով, ես 43 տարի ապրել եմ, 2 անգամ ականատես եմ եղել հայրենիքի կորստի ծանր ցավին,
Արևմտյան Հայաստան եմ կորցրել ու Արցախ եմ կորցրել։ Հայաստանը չեմ ուզում կորցնել։ Եվ ոչ էլ իմ երեխաները։ Եվ ձեզ խնդրում եմ, հորդորում եմ զինվել համբերությամբ, միշտ լարած պահել մեր աղեղը, միշտ մշտարդում 24 ժամ, միայն այդ դեպքում է, որ Աստծո կամոք ձեր աջակցությամբ և մասնակցությամբ մենք առաջիկա ամիսներին կկարողանանք մեր հնարավորությունները կրկնապատկել, եռապատկել և այն օրակարգային խնդիրները, որոնց մասին Սեփազան հայրը քիչ առաջ խոսեց, կրկնեմ առանց արկածախնդրության և անարյուն հասնել բաղձալի հաղթանակին և հաջողության։ Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն այտել ձեզ, իմ երախտիկի խոսքը ձեզ, մենք գաղափարակիցներ ենք մեկ հարցում, մի վերնագրի հարցում, որը աշխարհն էլ շուռ գա, չենք զիջի դա, այդ գաղափարը 7 տարից է բաղկացած, հավերժականություն է և պիտի ապրենք իմաստավորելով այդ գաղափարը։ Այդ գաղափարը կոչվում է Հայաստան, Հայաստանը ամեն ինչից վեր և բոլորից վեր։ Շնորհակալություն, որ ներկայացրեցիք։ Մեր այսօրվա հանդիպումը համար ենք ավարտված, արդեն Սեփազան հոր հետ կարող եք հանդիպել, առանձին զրույց ունենալ, եթե ձեզ հետաքրքրող հարցեր կլինեն։ Եվս մեկ անգամ շնորհակալություն և ինտեղ եք։